Այս բաժնում պիտի խոսենք 3 տարեկանի ճգնաժամից, քանի որ ըստ Էրիկ Էրիքսոնի, եթե երեխան առողջ է անցնում իր այս հանգրվանը զարգացման, ձեռք է բերում ինքնուրույնություն, եթե ոչ, ամոթ եւ կասկած։ Ինչու ենք մենք 3 տարեկանը համարում այսքան կարևոր, հա, ճգնաժամային շրջան, քանի որ այս փուլում երեխան կարծես հոգեբանական տեսանկյունից փորձում է անջատվել, սեպարացվել մամայից։ Բնականաբար ֆիզիկական տեսանկյունից, հա, 9 ամիսների ընթացքում մայրը երեխային կրելով իր ներսում, համարում է իր մարմնի մի մասը եւ այդ կապի ընդհատումը տեղի ունենում հենց ծննդաբերությունից անմիջապես հետո, հա, այդ ֆիզիկական անջատումը պորտալարի միջոցով, բայց հոգեբանական այդ սեպարացիան ընդունված է համարել, որ այս 3 տարեկանի շրջանում է տեղի ունենում, երբ որ երեխան կարծես ձեռք է բերում իր եսը, իր անհատականությունը։ Ես այստեղ փորձեմ իհարկե պատկերել ձեզ համար, եթե 3 տարեկանում այսպես սա մայրն է, սա երեխան է, հա, այսպես փորձենք պատկերացնել, սա մայրն է, սա երեխան է։ 3 տարեկանի շրջանում երեխան այսպես քիչ սկսում է առանձնանալ եւ արդեն առանց մամայի սկսում է գոյություն ունենալ, հա։ Սա մայրն է, սա երեխան է։ Որովհետև միջև 3 տարեկանը երեխան ապրում է մայրիկի հույզերով, մայրիկի ապրումներով, մայրիկի ընկալումներով, ինչու ոչ, բայց 3 տարեկանում կարծես երեխան ձեռք է բերում իր եսը, սկսում է ասել ես հոգնած եմ, ես սոված եմ, ոչ, ես համաձայն չեմ, ես չեմ ուզում, ես սա չեմ հագնի, ես սա չեմ ուտի, եւ այս ամենի հետ կապված բնականաբար երեխաները ունենում են շատ աֆեկտիվ ռեակցիաներ, լացում են, գոռում են, կանչում են, այսինքն փողոցում շատ հեռվից մենք կարող ենք տեսնել եւ զանազանել, հասկանալ, որ այս երեխան գտնվում է իր 3 տարեկանի, հա, ճգնաժամի մեջ, ունենում է շատ աֆեկտիվ ռեակցիաներ։ Ես լավ հիշում եմ իմ աղջկան այդ փուլում, որ ինքը անհեթեթ լացում էր, գոռում էր, հա, մոնոտոն գոռում էր ու ես այսպես նայում եմ, ասում եմ, Աստված իմ, ինչ պիտի ես անեմ այս երեխու հետ, արդեն հույսս կորցրել էի, բայց իսկապես դա բնորոշ է իրենց այս փուլին բնորոշ է եւ կարեւոր է որ ծնողները այս փուլում անդրադառնան, որ իրենց այս լացը, իրենց այս գոռոցը ոչ թե կապրիզ է, հա, սովորաբար մենք ասում ենք կապրիզ է անում, սա, չգիտեմ, մանիպուլյացիա է ենթարկում, ոչ թե կապրիզ է, այլ կարիք է։ Երեխաները հենց այս շրջանում կարիք ունեն լացելու, կարող է այսպես գնան կանգնեն հայելու առաջ եւ տարբեր լացելու ձևեր փորձարկեն, հա, ես լավ հիշում եմ իմ աղջկան, ասենց լացում էր ու ինքը իրան նայում էր, հա, արդյունք չկար, ոչ մի ինչ որ հուզականություն, բայց մոնոտոն գոռոց, լաց եւ այլն, այսինքն շատ բնորոշ է այս շրջանում ընկերներ, ձեզ համբերություն սիրելի մայրիկներ, ես երևի մի քիչ այդ փուլը արդեն անցել եմ երեխաներիս հետ կապված։ Ուզում եմ այսօր խոսել 5 ոլորտներից, հա, որտեղ երեխայի մոտ զարգացում է տեղի ունենում եւ փորձենք հասկանալ ինչ է լինում եւ ինչ պիտի անենք։ Պիտի խոսեմ ֆիզիոլոգիական զարգացումից, պիտի խոսեմ մտավոր, սոցիալական եւ զգացական, հա, ոլորտներից, փորձենք հասկանալ ամեն ոլորտում ինչ է կատարվում երեխայի հետ։ Առաջինը կսկսենք երևի ֆիզիկական զարգացումից, որ շատ կարևոր է գիտակցել, որ այս շրջանում երեխաները շատ շարժուն են, հա, շատ չնախատեսվող վարք ունեն, օրինակ կարող են կծել, հրել, հա, ինչ որ այսպես ճմկտել, ես հիշում եմ իմ աղջիկը այդ շրջանում կծում էր ու մանկապարտեզից ինձ շատ բողոքում էին, ասում էին Սառան կծել է, չգիտեմ, հրել է, ես ինձ այնքան վատ էի զգում, բայց նաև անդրադառնում էի, որ դա իր այս շրջանին շատ բնորոշ մի բան է, հա, ասում էի ոչինչ տարիք է կանցնի ու լավ հիշում եմ մի օր մամաս եկավ ասեց Անի ջան, այդ տարիքը չի անցնում, այսինքն այդ շրջանում դու որպես մամա sense ինչ որ անում, ասում ես դե տարիքա կանցնի ու երբեմն այդ ամենը շատ երկար կարա տևի, բայց այո, այս փուլին շատ բնորոշ է նման չնախատեսվող վարքը, շատ անհամբեր են լինում երեխաները, ուշադրության տեսանկյունից, հա, իրանք ունեն արդեն մի քիչ կարծես մտնում են մտավոր զարգացման, հա, դաշտ 2.5-ից 3 րոպե ուշադրություն է իրենց մոտ, հա, ճիշտ է, այս շրջանում ընդունված է համարել, որ երեխաները ունեն սպունգի նման, հա, իրենց ուղեղը սպունգի նման է, ամեն ինֆորմացիա վերցնում են եւ այլն, այո, ինչ որ պետք է կարող եք սովորեցնել եւ այլն, բայց կարեւոր է նաեւ անդրադառնալ, որ երբ որ երեխաները կարծես այսպես լցվում է, հա, իրանք անջատվում են լրիվ, շատ ինֆորմացիայի դեպքում անջատվում են եւ սկսում են այլևս ոչինչ չլսել, ոչինչ չընկալել, որտեվ իրանց ուշադրությունը 2.5-ից 3 րոպե է։ Ես մեկ-մեկ զարմանում եմ, որ օրինակ մանկապարտեզներում, զարգացման կենտրոններում կարող են 30-40 րոպեանոց հանդեսներ ունենալ, ինչ որ
ներկայացումներ ունենալ, լավ են անում, շատ լավ են անում, արդյունքն էլ հրաշալի է, ես ինքս եղել եմ դիտորդ, տեսել եմ, հիացել եմ, բայց երբ որ դու անդրադառնում ես, որ այս տարիքի երեխան ունի 2.5-ից 3 րոպե հիշողություն, ունի անվստահելի ուշադրություն, ունի անվստահելի հիշողություն, արդեն պարզ է, թե ինչի հաշվին է, հա, այս ամբողջ արդյունքը 30-40 րոպեանոց հանդեսի, այստեղ ասենք դասատուն ինչ զոհեր է կրել, որ ունենա այս արդյունքը եւ երեխաների համար էլ է իրականում շատ դժվար այդ ամենին հասնելը այդ անդադետ փորձերը եւ այլն եւ այլն սոցիալական հա տեսանկյունից եթե խոսենք այս ընթացքում երեխաները շատ եսասեր են շատ իրենք ուզում են իրանցը լինի սա իմն է ես չեմ տալիս ընդօրինակող են վարքը շատ նաեւ մտավորի հետ կապված ասեմ որ մոռացա իրենք ժամանակի զգացողություն էլ չունեն ընկերներ հա օրինակ հաճախ ծնողները ասում են գնա խաղա 5 րոպեից կվերադառնաս կամ այս մուլտիկը 2 րոպե նայի եւ վերջ իրենք չունեն այդ ժամանակի ընկալումը չեն հասկանում երաշտական կարողությունները եւս այս 3 տարեկանի շրջանում զարգացված չեն դա էլ կարևոր է անդրադառնալ սիմվոլիզմը երեխաները ընդհանրապես չեն հասկանում այսինքն պատմել պատմություններ ինչ որ ավանդույթներից հա խորհրդապատկերներ եւ այլն կարող եմ ասել որ անիմաստ է հա ազդեցիկ չի նման բաների ուսուցումը որովհետեւ իրենք այս շրջանում չունեն այդ սիմվոլիզմ այդ խորհրդապատկերների ընկալումը իրաց մոտ 0 է հա ուրիշ բան սկսենք այս տարիքից արդեն զարգացնել նման բաներ բայց պետք է անդրադառնալ որ այս փուլում իրենց մոտ այդ կարողությունները այդ հմտությունները դեռ զարգացված չեն զգացական տեսանկյունից շատ վախկոտ են երեխաները տպավորվող են օրինակ աղջիկս ընկել էր դրսում եւ այսպես էս դիմացի ատամը կոտրել էր այս փուլում այս շրջանում 2.5-2 նոր էր լրացել շատ երկար ինքը տպավորվել էր եւ հիշում էր ամբողջ մանրամասնությամբ այդ դեպքը երկար արդեն տարուց ավել անցել էր ինքը պատմում էր օրինակ ասում էր ես ընկա այսինչ բանը տեղի ունեցավ հա այս մեկը ինձ օգնեց այն ինչը նա արեց այսինքն դետալային երեխան տպավորվել էր եւ հիշում էր այս շրջանում իրենք այո շատ տպավորվող են նաև տեսնեմ ինչ կա նաև ասելու իրականում ընկերներ փոքր մկանները համակարգված չեն առողջությունը շատ դյուրաբեկ է անհամբեր են մտածում են շատ զգացականորեն, հա, սիրում են, որ դու անհատական մոտեցում իրենց ցույց տաս, հա, անհատապես իրենց օգնական քեզ դարձնես, ու չեմ ուզում ինչ-որ բաներ մոռանամ, բայց իրականում ասելու բաները շատ են։ Մի խոսքով, երևի թե այսքանը, հիմա ուզում եմ խոսել ինչ անելուց, հա, ինչ անել, եթե գիտենք, որ այս շրջանում երեխան ունի, հա, ֆիզիկական տեսանկյունից շատ շարժունակություն եւ այլն, սիրում է, չգիտեմ, վազել, խաղալ, թռչկոտել, անկառավարելի վարք ունի եւ այլն, շատ կարեւոր է, որ նորից, ինչպես 1 տարեկանի շրջանում եմ ասել, 3 տարեկանում էլ շատ կարեւոր է, որպեսզի երեխան ունենա իր խաղի տարածքը, հա, իր խաղասենյակը, իր ապահով միջավայրը, որտեղ ինքը կանի այն, ինչ որ ուզում է։ Կարևոր է, որ խաղերը, դասերը, հա, այդ ժամերը, որոնք երեխայի համար են մշակվում, 5 զգայարանները հաշվի առնելով մշակվեն, հա, այն պատմությունը, որ մենք պիտի պատմենք, այն խաղը, որ պիտի անցկացնենք, 5 զգայարանները հաշվի առնենք, տեսողական, լսողական, բաներ լինեն, որ երեխան պիտի շոշափի, պիտի համտեսի, այդպես կրթությունը, հա, ուսուցման process-ը շատ ավելի ազդեցիկ է լինում երեխաների հարցում։ Զգացական տեսանկյունից կարող եմ ասել, որ անհատական ուշադրություն դարձնենք։ Հիշենք, որ երեխաները շատ, չգիտեմ, այս ընթացքում կարող են եսակենտրոն լինել, հա, էգոիստ լինել, կարևոր է, որ թույլ տանք իրենց իմանալու, որ այո, սա իմ խաղալիքն է եւ ես կորոշեմ սա ում տամ եւ ում չտամ։ Շատ կարևոր է, որ երեխաների սահմանները հենց այս տարիքից մենք փորձենք զարգացնել, հա, շատ հստակ ընդգծել։ Կարևոր է, որ խաղը պարզ լինի պարզ հանձնարարություններով, հա, հաճախ մենք ինչ որ մի քանի հանձնարարություններ ենք երեխային տալիս եւ ինքը այդ ընթացքում կորսվում է։ Օրինակ, երեխան մտավ տուն, օրինակ կարող ենք ասել, կոշիկները թանի, լվացվի եւ նստիր հաց ուտելու։ Այս ամբողջ փաթեթը ինֆորմացիոն հրահանգների, հանձնարարականների երեխայի համար շատ է։ Նույնն էլ խաղերի պարագայում, հա, մեկ հրահանգ լինի, պարզ հրահանգ լինի, բաներ ակնկալենք երեխայից, որ հույս ունենանք ինքը կկարողանա իրականացնել։
Շատ կարևոր է, որ երաշտական, հա, իհարկե կա դա մանկապարտեզներում, զարգացման կենտրոններում, բայց ես էլ նյութիս մեջ մասնավոր նշում եմ, որ հիշում եք, ասացի, որ երաշտական կարողությունները այդքան զարգացած չեն, ունենանք հատուկ ծրագրեր, որը կնպաստի երեխայի այդ երաշտական կարողությունների զարգացմանը, հա, ընտրենք հատուկ երաժշտություն, որը որ պիտի լսեն երեխաները, պիտի սովորեն, պիտի փորձեն վերարտադրել, ժամանակի հետ կապված, քանի որ ասացի զգացողություն դեռ չունեն, կարող ենք սկսել այդ հմտությունները զարգացնել, թվերը սովորացնելու, օրինակ ձևով, հա, սկզբում սովորացնենք երեխային թվերը, փորձենք բացատրել, քիչ-քիչ հասնել այդ արդյունքին։ Քանի որ ասեցի շատ վախեր ունեն, կարևոր է, որ այս ընթացքում չխուսափենք, հա, եթե պետք է պատմենք վախենալու հեքիաթներ, ես հիշում եմ այդ շրջանում պատմում էի հեքիաթներ եւ այդ վախենալու պահերը փորձում էի մեղմել, շրջանցել նույնիսկ եւ հետո հիշում եմ շատ ուսումնասիրելուց հետո հասկացա, որ դա ճիշտ չէ, որովհետեւ երբեմն երբ որ երեխային դու անընդհատ պատմում ես այդ պատմությունը, երեխան այդ վախենալու պահերը անդադ լսելով փորձում է իր մեջ մոդելավորել եւ դրա արդյունքում լարվածությունը անցնում է եւ երեխան այդ պատմությունների արդյունքում նաև ունենում է արձագանքելու, հա, մշակում է արձագանքելու նոր ձևեր, այսինքն արդեն իսկ իմանալով, որ երեխաները շատ վախեր ունեն, անապահովություն ունեն, տագնապներ ունեն, շատ պատկերացնող են, տպավորվող են, հա, ընտրենք հատուկ հեքիաթներ, որով նաև այս երեխայի այս խնդիրների հետ պիտի աշխատենք։ Այս ընթացքում քանի որ երեխաները ունեն շատ անկանխատեսելի վարք, կծել, խփել, հրել, լացել, գոռալ, կարևոր է, ցանկալի է, որ երեխաների հետ խոսենք կենդանիների բնության, հա, միջոցով։ Մինչև 5 տարեկան երեխաները ընդհանրապես շատ լավ իրենց իդենտիֆիկացնում են կենդանիների հետ, բույսերի հետ։ Օրինակ, հիշում եմ, երբ որ իմ մեծ աղջիկը Սառան կծում էր մանկապարտեզում, ես մի ամբողջ հեքիաթ էի հորինել կակտուսի մասին, որ կակտուսը մենակ լացում է, նապաստակ գալիս է ասում է ինչ է պատահել, ինչու ես լացում, ինքը ասում է ես իմ ընկերներին կորցրել եմ, քանի որ իմ փշերը իրենց ծակում են, իրենք իմ հետ չեն խաղում, ես մենակ եմ մնացել եւ այլն եւ այդպես նապաստակը իրեն խորհուրդ է տալիս, որ երբ որ դու շփտում ես, քո փշերը անցնում են, ծաղիկներ են դուրս գալիս եւ այլն, եւ այսպես ես փորձել էի այդ հեքիաթի միջոցով, հա, օգնել երեխայիս, որ ինքը հասկանար, որ նման վարքը կարող է պատճառ լինել, որ իր ընկերները ինչքան էլ իրեն սիրեն, ինչքան էլ ցանկանան իր հետ խաղալ, պիտի խուսափեն իրենից, պիտի հեռու մնան եւ նման բաների օգնությամբ փորձում էի իր մեջ, հա, զարգացնել ավելի հանդուրժող, ավելի համբերատար, պոզիտիվ, ժպտացող, հա, հատկություններ։ Շատ կարևոր է, որ մենք փորձենք հեքիաթների, պատմությունների ձևով երեխային տեղ հասցնել մեր ուզած ինֆորմացիան, որովհետև երբ որ ուղիղ ասում ենք, նույնիսկ հասուն մարդուն, երբ որ ուղիղ ինչ-որ ինֆորմացիա հասցնում ենք, հաճախ մարդը փակվում է, հաճախ մարդը կարծես չի ուզում ընկալի այդ ասված ինֆորմացիան։ Այդպես ընկերներ, ինչպես 1 տարեկանի ժամանակ եմ ասել, այստեղ էլ եմ ասում, որ շատ կարևոր է, որ երեխային տանք մեծ մատիտներ, մեծ կավիճներ, մեծ փազլները լինեն, մեծ կտորներով, հա, մեծ լեգոներ լինեն, դա շատ օգնում է իրենց, հա, այդ մանր մկանների զարգացմանը շատ օգնում է։ Տեսնենք, ուրիշ ինչ կարելի է ասել։ Երևի թե այսքանը ընկերներ, լինենք հանդուրժող, լինենք, չգիտեմ, հստակ սահմաններ դնող, որովհետև շատ կարևոր է, որ այո, երեխային մեր սրտի մոտ պահենք, սիրենք, հոգատարություն ցուցաբերենք, բայց նաև շատ կարևոր է, որ այոն լինի այո, ոչը ոչ։ Ինչպես ասում էր իմ շատ սիրելի դասախոսս Ալբին Ներսեսյանը, ասում էր սեր եւ սահմաններ։ Շատ կարևոր է, որ երեխան այս փուլում ունենա սեր եւ սահմաններ։ Օրինակ, եթե բաներ կան, կարելի է օրինակ տատիկի ներկայությամբ, հայրիկի ներկայությամբ չի կարելի, հա, կամ այսօր տանը հյուրեր կան, կարելի է, վաղը երբ մենք մենակ կլինենք, չի կարելի։ Այդ ամենը երեխայի մոտ ձևավորում են անապահովության, ներքին կոնֆլիկտի, ինչ որ տարօրինակ զգացողություններ։ Շատ կարևոր է, որ մենք դաստիարակության հարցում թիմ լինենք, ընկերներ, հա, նստենք ընտանիքով, մշակենք ռազմավարություն, որոշում ներկայացնենք, թե ինչպես պիտի արձագանքենք երեխայի այս կամ այն արարքին, նախապես որոշենք, որովհետև բաներ կա, որ երեխան անում է, բայց դա արդեն ինչ-որ բանի հետևանք է։
Եվ մենք գալիս ենք սկսում ենք այդ հետևանքի հետ աշխատել։ Միջև այդ ամենին հասնելը խորհուրդ եմ տալիս նախապես այդ ամենի համար հոգ տանել։ Բաներ կա, որ երեխան անում է, բայց ինքը այդտեղ մեղավոր չի, մենք ենք մեղավոր։ Օրինակ ես հիշում եմ մի օր մտա սենյակ եւ տեսա, որ իմ փոքր աղջիկը մեծ այսպես մարկերով իմ սավանի վրա ամբողջությամբ նկարել էր։ Շատ-շատ տխրեցի եւ ներքուս շատ բարկացա, բայց ոչ մի բառ չասեցի փոքրիկիս, որտեվ ինքս իմ մեջ անմիջապես անդրադարձա, որ երեխան այստեղ կապ չունի։ Սա իմ սխալն է։ Եթե կա մի բան, որ երեխան չգիտեմ, պետք է երեխայի ձեռքի տակ չընկնի, իրեն հասանելի չլինի եւ ես թույլ եմ տվել, հա, անուշադիր եմ գտնվել, որ այդ մարկերը իր ձեռքը ընկնի, ուրեմն հնարավոր է, որ այս ամենը կարար հենց տեղի ունենար կամ, չգիտեմ, բաժակ անզգուշ տեղ ենք դնում, անուշադիր տեղ ենք դնում, երեխան անցնում է, գցում է, կոտրում է, ջուրը թափում է, եւ մենք բարկանում ենք, անուշադիր էր, չտեսար, չնկատեցիր, բայց չենք նորից անդրադառնում, որ մենք պիտի ավելի ճիշտ վայրում դնեինք այդ իրը, այդ բաժակը, հա, երեխան այստեղ հարց չունի։ Այսինքն շատ կարեւոր է, որ մենք մեզ ընկերներ վերլուծենք, մենք մեզ հաշիվ տանք, մենք մեր հետ անկեղծ լինենք, հասկանալու, որ բաներ կա, պրոբլեմներ կա, խնդիրներ կա, որի մեջ երեխան հայտնվում է, որը երեխան իրեն թույլ է տալիս, բայց այդտեղ դա մեր մեղավորությունն է, մեր խնդիրն է։ Մենք ինչ որ միտեղ ճիշտ չենք վարվել, մենք ինչ որ միտեղ ուշադիր չենք եղել։ Լավ, այս նյութը դեռ դաստիարակչական կշարունակենք, հա, ինչ մեթոդներ, ինչ ռազմավարություններ կան, որպեսզի երեխան ավելի մեզ լսի, ավելի մեզ հասկանա, իսկ 3 տարեկանի ճգնաժամի հետ կապված այսքանը, լսեք ձեր երեխաներին, փորձեք տեսողական կոնտակտը պահել իրենց հետ, ինչ որ բան եթե ունեք ասելու, փորձեք աչքերի մեջ նայելով ասեք, որպեսզի երեխան հա տարված է, տպավորվող է, կարողանա կտրվել իր խաղից եւ ձեզ լսել, եւ այդպես աշխատեք միաբան դաստիարակել երեխային։ Շնորհակալ եմ, որ ինձ լսեցիք, խնդրում եմ սեղմեք զանգակ, կոմենտում գրեք ձեր դաստիարակչական ռազմավարական մեթոդները, դուք ինչ վարքի ձևեր եք առաջարկում, ինչ խորհուրդներ եք տալիս մեր տատիկներին, մայրիկներին, խնամակալներին, խնդրում եմ կիսվեք, ասեք թե ինչ նյութերից առաջիկայում կցանկանաք լսել, թեկուզ հենց այս նյութի կոնտեքստում, ես եւ երեխաս, հա, նյութերի շրջանակներում ինչ նյութերից կցանկանաք, որ շարունակենք խոսել։ Այսքանը երևի թե շնորհակալություն ինձ լսելու համար, ընկերներ, կհանդիպենք, հաջորդ բաժնում պիտի արդեն խոսենք դաստիարակչական հմտություններից։ Շնորհակալություն։